Ընկերներ, ողջունում եմ բոլորիդ, մի փոքր հավաքվենք, ուրեմն նախ ասեմ, որ առավոտյան օրվա մամուլը թերթելիս ես հանդիպեցի մի նորության, ըստ որի մամուլում լուրեր են շրջանառվում, իսկ մամուլում իմ կարծիքով, անկախ ամեն ինչից, որքան էլ որ այդ մամուլը լինի քարոշության գործիք եւ քարոշության տարածման հիմնական այսպես միջոցը մեր երկրում, ամեն դեպքում, ինչպես ժողովուրդն է ասում, առանց կրակ ծուխ չի լինում, կամ առանց ծուխ կրակ չի լինում։ Ուրեմն ինչ եմ ես այսօր հանդիպել մամուլում, ըստ հավաստի տեղեկությունների մամուլի ճակերտավոր, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամները պատրաստվում են հրաժարվել իրենց մանդատներից եւ ըստ իրենց, քանի որ իրենք այսպես են հիմնավորում, քննարկել են մի շարք սահմանադրագետների հետ, երբ որ Գագիկ Ծառուկյանը զրկվի մանդատից պատգամավորական, Փաստորեն նրանք կարող են հրաժարվել իրենց պատգամավորական մանդատներից եւ երկրում ստեղծել ֆորս մաժորային իրավիճակ։ Ուրեմն ես կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության իշխանություններին եւ խորհրդարանական բոլոր խմբակցություններին, այդ թվում նաեւ Բարգավաճ Հայաստան խմբակցությանը, որ չհապաղեն եւ օր առաջ Գագիկ Ծառուկյանին զրկեն պատգամավորական մանդատից, որովհետեւ այո, նոր Հայաստանի խորհրդարանում օլիգարխները կամ այսպես ասած ճակերտավոր խոշոր սեփականատերերը անելիք չունեն։ Ցավոք սրտի մենք այսօր խորհրդարանում չունենք խոշոր սեփականատեր ասվածը, մենք ունենք Գագիկ Ծառուկյան օլիգարխ, ով իր խմբակցությունը եւ պատգամավորական մանդատն ու մանդատները փորձում է օգտագործել, առնվազն փորձում է օգտագործել իր շահ սեփական բիզնեսի եւ միայն իր բիզնեսի զարգացման համար է, բիզնես շահերն է հետապնդում նա ազգային ժողովում։ Սա բազմիցս ապացուցված փաստ է։ Սրա մասին ինձ թվում է պետք չէ երկար խոսել եւ սրա մասին բոլորը գիտեն Հայաստանի Հանրապետությունում։ Ես ուղղակի ովքեր որ չգիտեն, խնդրում եմ, բացեք կենտրոն հեռուստաընկերության լրատվական էջը եւ ծանոթացեք վերջին մի քանի ամսվա, առնվազն վերջին մի քանի ամսվա կենտրոն հեռուստաընկերության կողմից տրված լրահոսին վերաբերվող Գագիկ Ծառուկյանին։ Եվ ինձ թվում է դուք ինքներդ կհամոզվեք, որ Գագիկ Ծառուկյանը խորհրդարանում հետապնդում է միայն սեփական բիզնես շահերը։ Եվ սա ապացուցված է, բոլորովին վերջերս խորհրդարանի նիստի ժամանակ Գագիկ Ծառուկյանը բարձրացրեց Արարատի ցեմենտի գործարանի խնդիրը։ Եվ անգամ շատ զավեշտալի կերպով, ում համար զավեշտալի, իհարկե ում համար նաև ցավալի, Գագիկ Ծառուկյանը խոստացավ Արարատի գործարանը նվիրել այն պատգամավորին, ով ինչ որ հարցում իրենք փորձի ինչ որ բան համոզել։ Մանրամասների մեջ ես չեմ ուզում խորանալ։ Այսինքն նա խոստովանեց, որ Արարատի ցեմենտի գործարանը իր սեփականությունն է, չնայած դա որևէ մեկիս համար գաղտնիք չէր։ Հիմա Ժորջան, ինչ վերաբերվում է եւ պարոնակ իշխանությունները, ինչ վերաբերվում է խորհրդարանը ցերելուն միտված քայլերը, որը Բարգավաճ Հայաստան այսօր այսպես մամուլի միջոցով մեսիջ է ուղարկում թե ձեզ, թե նաեւ առաջին հերթին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։
Ես որպես Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի պահանջում եմ, որ այն խորհրդարանը, որ այսօր ձևավորվել է, շատ սեղմ ժամկետներում ծրվի եւ այո երկրում նոր արտահերթ խորհրդարանական ընտրություններ նշանակվի։ Դա կարող է լինել մինչև տարվա վերջ։ Իսկ մինչ այդ ես պահանջում եմ իշխանություններից, մասնավորապես պարոն վարչապետից, պարոն Փաշինյանից, որ այդ նոր խորհրդարանական ընտրություններից առաջ կասկածելի պայմաններում չլինեն բարգավաճ Հայաստանի, հայ հեղափոխական դաշնակցության, Հայաստանի Հանրապետական խունտայի, ես չեմ ուզում սա կուսակցություն անվանել, եւ այսպես կարող ենք շարքը ընդլայնել, այս կուսակցությունների հետ չլինեն կասկածելի պայմաններում հուշագրերի կամ չակերտավոր համաձայնությունների ստորագրություններ։ Այո, պարոն Փաշինյան, ես ինչ որ առումով նաև մեղադրում եմ ձեզ, որ բարգավաճ Հայաստանը այսօր եթե խորհրդարանում է, սա նաև ձեր մեղավորությունն է, որովհետև դուք ինքներդ, երբ որ բարգավաճ Հայաստանի հետ ստորագրեցիք շատ կասկածելի պայմաններում հուշագիր, դուք արեստականորեն տվեցիք այն վստահությունը, արեստական վստահությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որ բարգավաճ Հայաստանին կարող են նրանք վստահության քվետալ։ Այո, այստեղ նաև կա ձեր մեղավորությունը, բայց ինչև է, յուրաքանչյուրս ունենք սխալվելու իրավունք և յուրաքանչյուրս անսխալական չենք, ուստի սխալները ուղղելու ժամանակն է եկել, ուստի եկել է ժամանակը, որ իվերջո թավիշն ու սերը գողերի ու հանցագործների նկատմամբ մենք չտարածենք, որովհետև ինչքան թավիշ ու սեր տարածեցինք, այնքան ավելի շատ ատելություն, զզվանք եւ սեփական ժողովրդի նկատմամբ ռևանշիստական գաղափարներ ու քարոշություն ենք մենք տեսնում։ Ժամանակն է լինել ավելի կոշտ։ Քաղաքական դաշտը առհասարակ ժամանակն է մաքրել գողերից, հանցագործներից, սրիկաներից, կասկածելի պայմաններում երկրում միլիոնավոր դոլարների տիրացած օլիգարխներից եւ չակերտավոր խոշոր սեփականատերերից, եւ միայն դրանից հետո իրական ժողովրդական դաշինքով գնալ ընտրությունների եւ ձևավորել այնպիսի խորհրդարան, որտեղ ուլտիմատումների լեզվով պետության եւ կառավարության եւ առաջին հերթին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ ոչ մի քաղաքական ուժ չի կարողանա խոսել, եւ ոչ մի քաղաքական ուժ ամենակարևորը այդ նոր ձևավորվող խորհրդարանում իր բիզնես պրոյեկտներն ու շահերը չի ներկայացնի։ Ես սա եմ ուզում որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ համոզված եմ, որ դուք ինքներդ նաեւ կփաստեք եւ ինձ հետ կհամաձայնվեք, որ այն խորհրդարանը, որ այսօր ձևավորված է, այստեղ առհասարակ ընդդիմություն, հասկացողություն ես չեմ տեսնում նոր ձևավորված խորհրդարանում, իսկ իշխանության մեջ ես տեսնում եմ շատ ու շատ մարդկանց, որոնք մեղմ ասած անգործունակ եւ անմեղսունակ են։ Առնվազն այս մի քանի ամիսը մեզ հնարավորություն տվեց դրանում համոզվելու։ Ուստի խնդրում եմ եւ պահանջում եմ ես, որ օր առաջ, առաջին հերթին խորհրդարանը մաքրեք օլիգարխներից։ Գագիկ Ծառուկյանն օր առաջ պետք է զերկվի պատգամավորական մանդատից։ Իսկ երբ որ նրանք սպառնում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որ այս խորհրդարանը ցրել կտան
Եվ նոր դաշինքով կգնան ընտրությունների, ես ուղղակի պահանջում եմ, որ այո, խորհրդարանը ծրվի, իսկ այդ ընթացքում, ինչև նոր ընտրություններ գնալը, Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը մաքրվի գողերից, հանցագործներից և սրիկաներից, բավական է սեր, թավիշ, հանդուրժողականություն, և այսպես բարերը կարող ենք անընդհատ թվարկել, բավական է, քարոզենք այս էլեմենտները հասարակության մեջ, որովհետև դուք ինքներդ եք համոզվում, մենք բոլորս ենք համոզվում, որ սեր, հանդուրժողականություն, թավիշ, ազգացողությունը օլիգարխների, մարդասպանների, հանցագործների, թալանչիների, սեփական երկրի արդարադատությունից փախչողների համար չէ։ Եվ սրանց տեղը այսօր Արմավիրի քրեակատարողական հիմնարկն է և մնացած Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկները։ Այլ ելք չկա, եթե մենք ուզում ենք նորմալ պետություն կառուցել, ապա պետք է սկսենք երկիրը մաքրել այս սրիկաներից։ Ես կխնդրեի ձեզ նաև ուշադրություն դարձնել ուժային մարմիններին, որովհետև այդքան շատ խոսացված այսպես սաբոտաժը նաև կարող է սկսվել ուժային կառույցներից։ Ես խնդրում եմ ուժային կառույցներին հատկապես շատ ուշադիր լինել։ Սկսած ԱԱՑ-ից, վերջացրած ոստիկանությունով։ Որովհետև ինչպես դուք եք ասում, պարոն Փաշինյան, այո, համակարգում դեռ 90 և ավել տոկոսով աշխատում են նախկին, կոռումպացված, հանցագործ, թալանչի, մարտասպան, համակարգի ներկայացուցիչները։ Եվ նրանցից ամեն ինչ սպասելի է։ Ասա էր իմ ուղերձը։ Ասա էի ես ուզում իմ այսօրվա ուղիղ եթերի միջոցով փոխանցել ձեզ, սիրելի հայրենակիցներ, և իհարկե ձեզ, պարոնայք իշխանավորներ, որ այո, եթե բարգավաճ Հայաստանը ուլտիմատումների լեզվով խոսում է, որ պետք է և կարող է գնալ ազգային ժողովի ծրման, այսպես մտքում, տողատակով ունենալով, որ ազգային ժողովը ծրելուց հետո, այսպես ինչպես մամուլում է այսօր գրվել, Ծառուկյանը կունենա լայն համախմբում իր անձի շուրջ և նոր ձևավորվող խորհրդարանում կարող է, այսպես ծիծաղ է առաջացնում անգամ ինձ մոտ, դրա մասին մտածելը, ձևավորել մեծամասնություն, այո, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ևս մեկ անգամ ուզում եմ իմ անվերապահ վստահությունը հայտնել ձեզ, պարոն Փաշինյան, ձեզ և այսպես նորից եմ ուզում շեշտել ձեզ, ձեր անձին, այո թիմում պրոբլեմներ կան ձեր, այո թիմում կան մարդիկ, ովքեր դեռ չեն հասկացել, թե երկրում ինչ է տեղի ունեցել, ովքեր առհասարակ չեն հասկացել այն փոփոխություններից առաջին հերթին, որ տեղի է ունեցել, այն փոփոխությունից, գաղափարը ես նկատի ունեմ, հեղափոխություն գաղափարը առաջին հերթին, ոչ թե Սարգսյանին փոխարինել է Փաշինյան կամ չգիտեմ այնտեղ Պողոսյանին Սահակյան կամ այսպես շարունակ, ոչ, ես նկատի ունեմ գաղափարը հեղափոխություն, եթե կան մարդիկ, որ չեն հասկացել, իսկ ես համոզված եմ, որ կան մարդիկ, նաև ձեր թիմում, որ չեն հասկացել, այո ժամանակն է ֆիլտրելու և իվերջո նոր Հայաստան կառուցելու, առանց գողերի, կրկնում եմ, մարդասպանների, հանցագործների և չակերտավոր խոշոր սեփականատերերի, կասկածելի պայմաններում հարստացած խոշոր սեփականատերերի, ես ուզում եմ սա շեշտել։ Շնորհակալություն եմ հայտնում շատ ուշադրության համար, հուսով եմ կոչը ստեղ կհասնի և այո, մենք շատ կարճ ժամանակահատվածում կձևավորենք այն խորհրդարանը, որը որ բոլորս ենք երազել, իսկ համոզված եմ, որ մեզանից շատերը սրա մասին չէին երազում հեղափոխությունն իրականացնելից և հեղափոխությունից հետո անգամ։ Շնորհակալ եմ շատ։